Ուսուն հեռուստանկերության եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը, ես Անետ Կարապետյան եմ բարև ձեզ։ Այսօր մայիսի 28-ն է, Հայաստանում այսօր նշում են Հանրապետության, առաջին Հանրապետության օրը, որին հաջորդել են Բարշապարանի, Սարդարապատի և Ղարաքիլիսայի հերոսամարտերը։ Հերոսամարտեր, որոնց արդյունքում մեր երկրին հաջողվեց վերականգնել և հայ ժողովուրդը կարողացավ վերագտնել 543 տարի հետո իր անկախ պետականությունը։ Օրվա նվիրված միջոցառումներ մեծ շուքով կազմակերպվել են Մարզկենտրոն Վանաձորում, թեման ամբողջացնում է Տաթև Հակոբյանը։ Հայաստանի Հանրապետության 56 ուժերի 3-րդ քաղաքային կորպուսի հրաստանալ Կանայանի անվան զորամասի զորապաշարումները հրամանատարության հովկնդապետ Սայաթ Սմբատյանի։ Այր ու մեկ տարի առաջ այսօրը հրճակվեց Հայաստանի Հանրապետությունը։ Շուրջ 5 ու կես դար ընդմիջումից հետո վերականգնվեց հայկական պետականությունը։ Մայիսի 28-ը հայ ժողովրդի համար դարձավ նոր կյանքի սկիզբ։ Մենք ունեցանք երկար սպասված ու այնքան երազած պետականություն։ Իհարկե, մեր երազած պետականությունը հեշտ չտրվեց, բայց մենք ապացուցեցինք, որ իրավունք ունենք ապրելու ազատ ու ամուր հիմքեր ունեցող պետությունում։ Այսօր մենք համախմբվել ենք այս սրբազան վայրում։ Մեր հարգանքի տուրքը մատուցելու 101 տարի առաջ բասն հայրենյաց և բասն հավատով իրենց կյանքը զոհաբերած հայորդիների հիշատակի առջև։ Համախմբվել ենք ևս մեկ անգամ մեր պատմական հիշողությունը արտասնելու և գիտակցելու և գնահատականի արժանացնելու մեր ներգան։ Մենք եթե անցյալի դասերը ճիշտ չսերդենք, մեր ներգան ու ապագան մշտապես մտահոգիչ կլինի, քանզի մեր անցյալի փորձություններով է պայմանավորված մեր հաջողությունները և հաղթանակները։ Ուղիղ 101 տարի առաջ այս օրերին Սարդարապատում, Բաշապարանում և Ղարաքիլիսայում հայ ժողովուրդը պարս գյուղացի աշխատավոր, հովիվ մտավորական, մշակույթի գործիչ ու հոգևորական ձեռքի տված մարտնջեցին վասն հավատո, վասն հայրենյաց։ Թշնամին Սարդարապատում էր, Բաշապարանում էր և ահա այստեղ էր, ճարչ չկար, ետ չկար, չունեինք մեկ ընդհանուր հրամանատարություն, քանզի ցակ ու ցրիվ էր եղել ժողովուրդը 1915 թվականի ցեղասպանության պայմանավորված։ Հայոց անկախ պետականության վերականգնումը տեղի ունեցավ հայ ժողովրդի համար բախտորոշ ժամանակահատվածում մեծ եղեռնից հետո և Սարդարապատի, Բաշապարանի ու Ղարաքիլիսայի հերոսամարտերի ֆոնին, երբ ըստեղության որոշվում էր հայ ազգի լինել չլինելու հարցը։ Մայիսի 26-ին Սարդարապատում հաղթանակ տանելով թուրքական բանակի նկատմամբ հայկական զորքերը կարողացան կասեցնել թուրքերի ներխուժումն անդրկով կաս ու փրկել Հայաստանը լիակատար ոչնչացումից։ 15 թվականից հետո հայությունը Հայության բեկորները սպրված էր աշխարհով մեկ, այդ թվում այստեղ, լեռներում ու դաշտերում անպաշտպան մի հայ ժողովուրդ։ Եվ որ պետք է պրնցվեր, պետք է համախմբվեր, վերջին ուժը, վերջին ջիկը գործադրեր, որպեսզի կարողանար իր ապրելու իրավունքը վաստակել։ Կորցրել էին Հայաստանի մեծ հատվածը, փոքրիկ այս մի նշխարքի ճափողի վրա ծվարել էր հայությունը, սոված, հիվանդ, պատար-պատար եղած։ Եվ այսպիսի իրավիճակում անհրաժեշտ էր, հրամայական էր, ժամն էր պահի, որ հայությունը ձեռքի տված պետք է պայքարեր ազատագրվելու թուրքական լծից։ Լույս իշնի մեր նախնյաց շիրիմներին,
ովքեր այդ բարձրագույն գիտակցություն ունեցան համախմբան, միաբանության և կարողացան ճակատ ստեղծել ու ազատագրել մայր հայրենիքի այս հատվածը։ Ահա Վասիկ, եթե ինձ հարցնեք տոների միջից, որն է քեզ համար հոգի հարազատը, որն է ավելի մեծը, ես կասեմ, Սարդարապատի Բաշաբարանի Ղարաքիլիսայի հաղթական տոներն են ինձ համար ամենամեծը։ Եթե այս հաղթանակները չլինեին, չէր լինի պետականություն։ Իսկ ինչ է պետականությունը? Հայ մարդու անձնագիրն է պետականությունը։ Եթե ազգը չունի պետականություն, ուրեմն նա քոչվոր է, այն հայրենիք է, ուրեմն դու չունես անձնագիր, ով հայ երդասար։ Այսօր թե ունես դու անձնագիր, երախտապարն է իր 100 տարի առաջ բոլոր նրանց հիշատակին, ովքեր այս երկիրը պետություն սարքեցին։ Եվ մենք Սարդարապատով, Բաշաբարանով ու Ղարաքիլիսայով պայմանավորված է, որ ունեցանք առաջին հանրապետությունը։ Ուստի և առ այսօր ունեցանք մեծամեծ ձեռքբերումներ, քաղաքներ կառուցեցինք, գյուղեր շենացրեցինք, կրթություն ու գիտություն, մշակույթ, հայ մարդը ոտքի ելավ մոխիրներից, ինչպես Փյունիկ թռչունը։ Եվ այսօր, որ մենք հպարտ օրենք կանգնած ենք, այսօր, որ մենք մեզ ազգ ենք կոչում, այսօր, որ մենք ասում ենք պետություն ունենք, ահա Վասիկ, Ղարաքիլիսայով է պայմանավորված, այդ հաղթանակով է պայմանավորված։ Ուստի ես ուզում եմ, որ չխամրի հայ մարդու մեջ պատմական հիշողությունը։ Չնայած առաջին հանրապետությունը երկար կյանք չունեցավ, բայց մեր այսօր ինքնուրույն անկախ պետությունը չէր լինի, եթե չլիներ 1918 թվականի մայիսի 28-ը։ Այս հաղթանակներում անգնահատելի է լորեցիներից դերը։ Ղարաքիլիսայի ճակատամարտում մենք կարողացանք ուժերի գերլարումով հաղթել կրկնակի թվականակով թշնամուն ու ստիպել նահանջել։ Հայրենիքն ու նրա անկախությունը պաշտպանելու համար իրենց խիզախ ու անձնազոր են դրսևորել նաև լորեցիները։ Մայիսի 28-ը հայերի փրկության, վերապրումի և վերածննդի մեկնարկի օրն է։ Մեկնարկ, որն ապագայում դարձավ շարունակական պայքարի և հաղթանակների սկիզբ։ Եվ ես վստահ եմ, որ Հայաստանի, Արցախի և Սփյուռքի հայության միասնական ուժերով մենք հասնելու ենք դարերշարունակ երազած երկրի մեր տեսնականին։ Կեցց է Հայաստանի Հանրապետությունը, կեցց է Արցախի Հանրապետությունը, Փառք Հայոց բանակին։ Բազմադարյա պետականության կորստից հետո կարծում եմ այդ վճռական ճակատամարտերն էին, որ ծնեցին Հայոց պետականությունը, Հայոց Հանրապետությունը առաջին, և նաև, որը իր հերթին խթան հանդիսացավ և շարունակական այդ շղթայի մեջ բերեց, հասցրեց մեր այս օրերը, որ այսօր ունենք երրորդ հանրապետություն, կարծում եմ ավելի ամուր, ավելի հաղթանակած, եթե մեր դարի սկզբի հաղթանակները մի փոքր այլ բնույթ ու նպատակ ունեին, ավելի շատ ազգապահպանության, չկոտորվելու, չվերանալու, մեր վերջին արևմտյան ու արևելյան մասունքները պահելու, ապա այսօր մենք ունենք հաղթանակած ոգի։ Այսօր Հայ ժողովրդի համար պատմական նշանակություն ունեցող հաղթանակները մարզկենտրոնում նշում են մեծ խանդավառությամբ ու հպարտության գիտակցումով, հնչում է Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը, որից հետո հավաքվածները մեկ րոպե լռությամբ հարգում են ընկածների հիշատակը։ Մայիսի 28-ը Վանաձորում նշում են ազգային երգու պարով ուրախ տրամադրությամբ ու պետականություն ունենալու կարևորության գիտակցմամբ։ Տոնական միջոցառմանը ներկայ են մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, ազգային ժողովի պատգամավորներ ու բազմաթիվ վանաձորցիներ։ Օգտվելով այս տոնական օրվա գեղեցիկ խորհրդից, հայրաբար հորդորում եմ դպրոցի տնօրեններին, բարձրագույն հաստատությանց դասախոսներին, ուսանողներին, աշակերտներին, բանձացրեք այս տոնը մշտապես ձեր ներկայությամբ։ Մի ծուլացեք, այս տոնը ամենամեծ տոնն է,
700 տարի մենք չենք ունեցել pedagogություն, 700 տարի հետո է, որ մենք pedagogության հիմք դրեցինք, ուրեմն պետք է գիտակցենք ու հասկանանք, եւ որ ժողովրդական լայն մասնակցություն պիտի ցուցաբերենք այս տոնակատարությանը։ Շնորհավորում եմ մայիսյան բոլոր տոների կապակցությամբ ձեզ, իմ սիրելի լորեցի քույրեր եւ եղբայրներ, իմ սիրելի հայրենակիցներ, մաղթում եմ, որ մեր ձեռքբերումներին հավատարիմ մնաք, վերկանգնեք ներ կուսակցական, ներ անձնական, ներ խմբային շահերից, վերկանգնեք, եւ այն օրը, երբ մենք թուլացրել ենք մեր կամքը, մեր միաբանությունը, այդ օրն իսկ արհավիրք է եղել հայության համար, այդ օրն իսկ կորցրել ենք մեր հայրենիքը, ամեն ինչը, ուրեմն չկորցնել զգոնությունը, չտարվել նեղ անձնական շահերով, չցուցաբերել մայր հայրենիքի պետականության նկատմամբ սխալ վերաբերմունք, այլ հագարակը սուրբ, սուրբ արած պահենք ու պահպանենք մեր պետականությունը, մայր հայրենիքը իր ամբողջ ժառանգությամբ, իր առաքելական սուրբ եկեղեցիով, իր մշակույթով, իր գիտական ձեռքբերումներով ու այն ամենով, ինչ կոչվում է ազգային, ինչ կոչվում է հայկական, տեր կանգնենք այդ ամենին։ Շնորհավորում եմ ձեր բոլորին, Բաշաբարանի, Սարդարապատի եւ Ղարաքինիսայի տոների կապակցությամբ, ապրեք, Աստված օրհնի ու պահպանի ձեզ ամենին։ Սարդարապատի, Բաշապարանի ու Ղարաքինիսայի հերոսական մարտերից մենք այսօր դասեր ենք քաղել։ Այսօր առավել քան երբևէ գիտակցում ենք պետականության ու անկախության նշանակությունն ու արժեքը։ Այսօր ևս, ինչպես տարիներ առաջ, պատրաստ ենք պայքարել, չխնայելով նույնիսկ մեր կյանքը, իսկ ապացույցը Արցախյան պատերազմն է ու դեռևս թարմ ապրիլյան քարոջան։ Հիշենք, Սարդարապատում մայիսի 22-ից 28-ը, Բաշապարանում մայիսի 23-ից 29-ը եւ Ղարաքինիսայում մայիսի 25-ից 30-ը այս երեք ճակատամարտերի արդյունքն է Հայաստանի առաջին հանրապետությունը։ Ես պատահական չեմ կարևորում այս հանրապետության գոյությունը, որովհետև առանց չափազանցնելու չլիներ առաջին հանրապետությունը, վստահաբար չեն լինի երկրորդ հանրապետությունը, խորհրդային Հայաստանը եւ հետեւաբար նաեւ Հայաստանի երրորդ հանրապետությունը։ Եվ թող օրհնվի մեծ բանաստեղծի Պարուս Սևակի լույս անունը, որ 1960-ականներ ես ապշած եմ հայտնի երգի բառերը Սարդարապատ, երբ ինքն ասում է, բայց վերջին քարյակը, բայց մենք ընկանք, բայց կծառանանք, երբ հնչի զանգը, ահազանգը, եւ այդ ահազանգը հնչեց Սարդարապատից 1988 թվականին, եւ մենք փառավորապես ավարտեցինք Արցախյան պատերազմի առաջին փուլը։ Տասված մենք նույն փառքով ավարտենք մեր ազգային ազատագրական 20-րդ տարի վերջից սկսած պայքարը։ Կեց է ազատ ինքնիշխան Հայաստանը, կեց է իր ազգային երազներին նվիրված հայ ժողովուրդը։ Անընդհատ հիշենք, որ այն սերունդն ենք, որ ստացել է հնարավորություն փոխանցել հաջորդ սերունդներին ավելին, քան ինքը ստացել է։ Դարերով մենք փորձրել ենք, բայց մեր սերունդը հնարավորություն է ստացել ավելացնելու, եւ մենք այսօր իրավունք չունենք մեր հաջորդ սերունդներին ավելի պակաս բան փոխանցելու, քան ունենք։ Մենք պետք է զարգանանք չզիջելով, մենք պետք է հիշենք մեր պետականությունը, մեր ժողովուրդը իրավունք ունի ապրելու դարեդար, եւ մենք պետք է անընդհատ հիշենք, որ մեր երամիածությունը Հայաստան, Սփյուռք, Արցախ անընդհատ զարգանալու է, եւ մայիսի 28-ը ավետում է այն մասին, որ մենք գալու է այն օրը, որ մենք նշելու ենք ոչ միայն ազատ անկախ Հայաստանի տոնը, գալու է այն օրը, որ մենք անպայման նշելու ենք միացյալ ազատ անկախ Հայաստանի տոնը։ Ներկաները հարգանքի Տուրքեն մատուցում ծաղիկներ խոնարում զոհվածների հիշատական մահացնող կոթողին եւ եւս մեկ անգամ վերահաստատում խաղաղ ու ապահով ապրելու իրավունքը պիտի վաստակենք մեր ամենօրյան նվիրումով, պիտի դասեր քաղենք անցյալից ու լցվենք ապագայի հանդեպ հավատով։ Սարդարապատ
Տաթև Հակոբյան, Արին Ավագյան, Մոլորակ։ Մեր հաջորդ ուղությունը մարզի մեկ այլ համայնք Ստեփանավան, որտեղ ևս մեծ շուքով նշվել է մայիսի 28-ը։ Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում հանդիսավորությամբ նշել են Հայաստանի առաջին հանրապետության և Ղարաքիլիսայի հերոսամարտի 101-ամյակը։ Նախ պատմական անդրադարձ կատարել, հիշել հայ ժողովրդի հերոսական անցյալն ու կարևորել ամուր հիմք ու պետականություն ունենալու մեր դարավոր ձգտումը։ Հայաստանի առաջին հանրապետությունը դարձավ ողջ հայության հասարակական քաղաքական և հոգևոր մշակութային կյանքի միավորման կենտրոնը։ Մշակութային մեծ ժառանգության մեջ հայ ժողովուրդը հնարավորություն է ստացել զարգացնելու իր ունակություններն ազգային պետության օգնությամբ և հովանավորությամբ։ Թուրքական բանակի նկատմամբ հաղթանակ տանելով մեր զորքերը կարողացան ապահովել այսօրվա ազատ ու անկախ Հայաստանի գոյությունը։ Չլիներ առաջին հանրապետությունը, չէր լինի նաև այսօրվա Հայաստանը։ Միջոցառման մասնակիցները ներկայացնում են ֆիլմ Հայաստանի առաջին հանրապետության ստեղծման պատմության մասին։ Հպարտ եմ ես նրա համար, որ քարահեղ պատմությունը դիևանունը դա այնքան հին է։ Հպարտ եմ ես, որ քեզ համար որդիները դարել ընկան, որ սուրբ պահեն քո անունը։ Հպարտ եմ ես, որ քեզ համար թանկ է եղել քանակն այնքան, որքան կարմիր քո անունը։ Ուր էլ որ գնամ, իրար շուքարած քո սարերին եմ թիկնելու նորից։ Ուր էլ որ գնամ, ուր էլ որ գնամ, քո սարերի պես, քո կանաչ կարմիր մայրամուտներն եմ փակնելու նորից։ Ինչ կանչերով էլ ականջս շահեն, ինչ խոսքերով էլ սիրտս պաշարեն, ինչ համերով էլ կաշառեն լեզուս։ Շամոց շուրթերով, շարականաշուկ, քո շշուկներն եմ կրկնելու նորից։ Մայիսի 28-ը ստեփանավանցիները նշում են մեծ ոգևորությամբ ու խանդավառությամբ։ Միջոցառումը ուղեկցվում է տարբեր երաժշտական կատարումներով, հայկական երգու պարով ու ասմունքով։ Որ փարքիդ գող քանեն հայրենիք, իսկ զավակներդ, զավակներ տանգին, իրենց արյունն են տալիս սրտագին, որ փարքը անմահ պահեն հայրենիք։ Միջոցառման ավարտին մասնակիցները առաջին հանրապետության հիմնադիրների հուշակոթողին ծաղիկներ են խոնարում, հարգում նրանց հիշատակը։ Տաթև Հակոբյան, Ռոբերտ Գյուրզադյան, Մոլորակ։ Ավելի բարեկեցիկ պայմաններ մեր փոքրիկների համար Վանաձորում սեփական ուժերով բնակիչները խաղահրապարակ են կառուցել, ինչպես գիտի Վաչամատինյանը։ Վանաձորի բազում թաղամասի սոխումի երկու շենքի դիմաց արդեն մանկական խաղահրապարակ կա, այն կառուցվել ու կահավորվել է թաղամասի բնակիչների ջանքերով։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվան ընթարաշ տեղի ունեցավ խաղահրապարակի հանդիսավոր բացումը, որին ներկա են թաղամասի բնակիչներն ու խաղահրապարակի հիմնական շահառուները՝ երեխաները։ Խաղահրապարակի կառուցման նախաձեռնությունը եղել է թաղամասի երիտասարդներին։ Մտադրությունը եղել է մեր ապրիլյան հարօրյա պատերազմի մասնակից Վաժիկի, մեր ընկեր Արմենի, նրանց տարիքով ավագ ընկերների, խորհրդատուների, տարիքով փոքր օգնականների անմիջական աշխատանքի ձեռմեռանդ եռանդի շնորհիվ այսօր մեր մանուկները ունեն իրենց երբեմնի երազած խաղահրապարակը։ Երկ, պար, ասմունք ու իհարկե բարձր տրամադրություն։ Բազում թաղամասի սոխումի երկու շենքի բակը դարձել էր իսկական մանկական աշխարհ, որտեղ տիրում էր մանկանանկեղ ժպիտն ու ուրախությունը։
Հարիկներին շնորհավորելու են եկել նաև մուլթերոսներն ու ծաղրածուները։ Վերջիններս երեխաների հետ խաղացին, ուրախացան և տոնեցին խաղարապարակի բացումը։ Աչա Մադրինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Այժմ մոլորակի հավելվածներից ենք խոսելու բժշկի մոտ քննարկվող թեման մասողական համակարգն է և դրա շուրջ առկա խնդիրները, ինչպես նաև կանխարգելման ուղիները։ Հաջորդիվ։ Ինչպես ճիշտ ծնվել։ Աղեստամոքսային տրակտի գործունեությունը բավականին ծանրաբեռնված գործունեություն է և հիմնական լարդ է ինքը համարվում է մեր օրգանիզմի քիմիական լաբորատորիա և մոտավորապես 500 ֆունկցիա է կատարում, որի արդյունքում բնականաբար առաջանում են մեծ քանակությամբ տոքսիկ նյութեր և ինքը նույն օրգանիզմը կարողանում է թունավոր նյութերը սինթեզել և դուրս բերել օրգանիզմից միզուղիների աղեստամոքսային տրակտի միջոցով։ Հետևաբար առանց այն է, որ գործունեության ընթացքում մենք բախվում ենք, օրգանիզմը կարողանում է, փորձում է չեզոքացնել այդ արգասիքները, դրսից ընդունված սնունդը պետք է լինի լիարժեք, էկոլոգիապես մաքուր, դյուրամարս, հնարավորինս չափ քիչ տապակված, խաշած վիճակում, ինչքան հնարավոր է համեմունքները, գրգրող նյութերը պակաս, որոնք կարող են լրացուցիչ ծանրաբեռնվածություն բերել լարդի երեկամների վրա։ Կծու սնունդը վտանգ է ներկայացնում մարսողության համար։ Այո, գծու սնունդը ունի գրգռող հատկություն, լորձաթաղանթը վնասող, հատկապես էրոզիվ գաստրիտների, խոցերի ժամանակ գծու սնունդի սահմանափակում միանշանակ նշանակվում է։ Չափավոր ցանկացած սնունդ, չափավոր օգտագործումը ունի իր դրական ազդեցությունը, անհրաժեշտ է։ Սպիտակուցներ, ճարպեր, աստղաջրեր մենք պետք է ընդունենք, բայց ամեն ինչ չափի մեջ և բալանսավորված։ Օրական քանի անգամ մարդը պետք է սնվի և ինչ չափաբաժնով։ 3-ից 4 անգամ պետք է ընդունել փոքր չափաբաժիններով, լավ ծամելով, այ աղեստամոքսային տրակտի բոլոր խնդիրների գերագույն խնդիրը դա ոչ լավ ծամելն է, կուլ տալը, ուտելու ժամանակ խոսելը, որը բացառվում է օթեն հավաքում ստամոքսում մարսողությանը խանգարելով, 3-ից 4 անգամ պետք է լավ ծամելով սնունդը ընդունվի, նորից են կրկնում խաշած վիճակում, տապակած, ցանկալի չէ, շատ տաք չի կարելի, շատ սառը չի կարելի։ Ինչու ուտելու ընթացքում չի կարելի ջուր խմել։ Ջրի մեծ քանակությունը առաջացնում է ստամոքսի ծավալում, սննդի ծավալի մեծացում, վկնացություն, սեղմում է ստոցանում, կարող են իհայտկալ տհաճ, գղկոցներ, ծանրաբեռնվածություն, լյարդի նաև սրտի շրջանում, օրինակ մի ստամոքսի գերծարաբեռն ուտել և պարկելու ժամանակ կարող ենք ունենալ նաև սրտամկանի ինֆարկտ, դա պատճառը հենց սեղմելն է սրտամկանի վրա։ Նշանակ պետք է պարտադիր քիչ չափաբաժիններով քայլել, որպեսի կերածը արագ մարսվի, բնականաբար ուտելու ընթացքում ջրի մեծ օգտագործում ցանկալի չէ։ Ինչու խորհուրդ չի տրվում քնելուց առաջ ուտել։ Ուտելուց հետո պարկել և քնել, դա ամբողջ խնդիրն է, որ ստամոքսը չի հասցնում ամբողջությամբ մարսել, սնունդը երկար ժամանակ մնում է ստամոքսում, գաստրոկարդիալ ռեֆլեքս է կոչվում, կարող է սեղմել սրտին, առաջացնելով ստենոկարդիկ ցավեր։ Ուստի քնելուց 4-ից 6 ժամ առաջ պետք է սնունդ չընդունել։ Ինչպես ճիշտ ծնվել, երբ չունես կանոնավոր գրաֆիկ։ Այո, ֆաստֆուդները ցավոք այսօր մտել են մեր կյանք, դա զբաղվածության հետ կապված, ժամանակ քիչ ունենալու պատճառով, ուստի անխուսափելի են, բայց հնարավորինս պետք է սահմանափակել, որովհետև ֆաստֆուդները դրանք նախորդ պատրաստված սնունդ են, տապակած, վիտամինային հալումները, միկրոէլեմենտները բավականին պակաս, ուղղակի դրանք սովի զգացողությունն են վերացնում, բայց օգտակարության արժուք, օգտակարությունից ելնելով, նրանք գրեթե արժեք չունեն։
որ դեպքում է վերջանում և որ դեպքում է սկսվում անձնական տվյալների պահպանության իրավական կողմերը, հարթակ ուսումնասիրվում է քո իրավաբանը հավելվածում։ Ինչ է անձնական տվյալի մշակումը։ Տվյալների մշակում նշանակում է ցանկացած գործողություն կամ գործողությունների ամբողջություն, որն իրականացվում է ֆիզիկական կամ իրավաբանական անձի կողմից, համայնքի կամ պետության, այսպես ներկայացուցիչի կողմից, որը միտված է տվյալների սուբյեկտի վերաբերյալ տեղեկություն հավաքելուն, պահպանելուն, օգտագործելուն, տարածելուն, վերափոխելուն, այդ տվյալները ուղղելուն, այսպես դրանք փոխանցելուն, այդ տվյալները ոչնչացնելուն, արգելափակելուն, մի խոսքով անձին վերաբերող տեղեկատվություն, եթե մենք ցանկանում ենք ինչ-որ մի ձևով այսպես տեղեկանալ դրան կամ առնչվել դրանց, խոսքը վերաբերում է տվյալների մշակման մասին։ Եվ այստեղ կարևորվում են կենսաչափական ու հատուկ կատեգորիայի անձնական տվյալները։ Երբ է պահանջվում տվյալների սուբյեկտի թույլտվությունը, երբ ոչ։ Հիմնականում տվյալների սուբյեկտի համաձայնությունը պահանջվում է գրեթե բոլոր դեպքերում, այն էլ գրավոր համաձայնությունը, եթե խոսքը վերաբերվում է կենսաչափական եւ հատուկ կատեգորիայի անձնական տվյալների մշակմանը, տվյալ դեպքում ոչ միայն սուբյեկտի գրավոր համաձայնությունն է պետք, այլև նաեւ տվյալների մշակողը պարտադիր կերպով այդ մասին, այսինքն որ առաջկան պիտի մշակի հետեւյալ տվյալները, պարտադիր պիտի նաեւ ցանուցի պետական լիազորված մարմնին։ Պետական լիազորված մարմինը տվյալ դեպքում համարվում է արդարադատության նախարարության շրջանակներում ձևավորված անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը, որը պարտադիր պիտի իմանա, թե մշակող սուբյեկտը հատկապես ինչ կենսաչափական տվյալ կամ հատուկ կատեգորիայի տվյալ է մշակում։ Այն դեպքերում, երբ որ չի պահանջվում սուբյեկտի համաձայնությունը, հիմնական դեպքերը 3-ն են։ Առաջինը, երբ որ սուբյեկտը որոշակի փաստաթղթային, այսպես շրջանառության միջոցով տվյալները մշակողին հայտնի է դարձրել իր վերաբերյալ որոշակի տեղեկություններ, օրինակ դիմում է ներկայացրել կազմակերպություն, որտեղ նշված է նրա անունը, ազգանունը, հայրանունը, հեռախոսի համարը, հասցեն, բոլորս գիտենք, որ դիմումների ունեն որոշակի վավերապայմաններ, որ պարտադիր են դրանք լրացման համար, այսինքն ստորագրվում է, որը եւս անձնական տվյալ է եւ կարող է նաեւ պահոնակել այլ տեղեկատվություն, ասենք դիմում նպաստ ստանալու հետ կապած, աշխատավարձի չափի, այսինքն կախված է դիմումի բովանդակությունը ինչպիսին է, որը եւ ուղղակի նշանակում է, որ տվյալների սուբյեկտը հայտնի դարձրել իրեն վերաբերող տեղեկությունը կամովին։ Մյուսը պայմանագրային, այսպես հարթությունում տվյալների սուբյեկտի կողմից համաձայնությունը տալը, օրինակ պայմանագիր կնքելը սուբյեկտի մյուս կողմի հետ, այսինքն երբ որ մենք պայմանագրային հարաբերության մեջ ենք մտնում, դա կլինի քաղաքացիական, աշխատանքային, մենք եւս մեզ վերաբերող տեղեկությունը ներառում ենք պայմանագրի բովանդակության մեջ, էլի անձնական տվյալներ ենք նշում, եւ երրորդը, երբ որ տվյալների սուբյեկտը, տեսեք, այս երկու դեպքը հիմնական գրավոր հարթակում գործողներ են, այսինքն կապ հաստաթուղթ, ապացույց, երրորդը, երբ որ տվյալների սուբյեկտը ուղղակիորեն բանավոր կերպով ուղղակի հայտնի է դարձրել իրեն վերաբերող տվյալներ երրորդ անձին, սրանք հիմնականում առանց համաձայնության այսպես ձևերն են, եւ կան դեպքեր իհարկե նախատեսված, օրինակ եթե տվյալների սուբյեկտը ասենք սահմանափակ գործունակ է կամ անգործունակ է ճանաչվել, այս դեպքում նրան վերաբերող տեղեկությունները ումից պիտի ստանալ, խոսքը վերաբերում է օրինական ներկայացուցիչներին, այսինքն օրինակ երեխան վերաբերող տվյալները պետք է ստանալ նրա ծնողներից, որդեգրողներից եւ այլն։ Բացի անձնական տվյալը, ուրիշ ինչ անձնական տվյալներ կան։ Գոյություն ունեն նաեւ կենսաչափական տվյալներ, որոնք եւս հատուկ մշակման են ենթարկվում։ Խոսքը վերաբերում է օրինակ կենսաչափական ասելով հասկանում ենք ֆիզիկական, ֆիզիոլոգիական տվյալները եւ կենսաչափական առանձնահատկությունները։ Ինչ ասել է կենսաչափական առանձնահատկություն եւ առասակ կենսաչափական տվյալներ։ Օրինակ ԴՆԹ-ն, ասենք մատնահետքը, անձի շարժու ձևը, քայլվածքը, անգամ ստորագրությունը, նկարը, հա, լուսանկարը կարող են համարվել կենսաչափական տվյալներ, բայց այն դեպքում, երբ որ այդ տվյալները օգտագործվում են տվյալը մշակողների կողմից անձի նույնականացնելու համար, ասենք օրինակ իրավապահ մարմինների կողմից։ Մելազան Յուղնեսկանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, և ևս մեկ անգամ շնորհավորում ու մաղթում հաջողություն։